2022 ստադի տող եթերում ռևոլյուցիան է, խորհրդարանական ընտրություններն ավարտվեցին, հայտնի են արդեն բոլոր այն 4 ուժերը, որոնք կազմավորելու են Հայաստանի նոր 6-րդ գումարման ազգային ժողովը։ Նոր սահմանադրությամբ եւ նոր ընտրական օրենսգրքով կայացած առաջին ընտրությունների արդյունքում կազմավորվելու է խորհրդարանական կառավարման կարգի առաջին խորհրդարանը։ Ինչպես են բաշխվելու падգամավորական մանդատները, ինչ պաշտոնները ունենալու ընդդիմությունը նոր խորհրդարանում, այս եւ այլ բազմաթիվ հարցերի շուրջ այսօր մեր տաղավարում կզրուցենք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար սահմանադրագետ Հրայր Թովմասյանի հետ, ով նաև ընդգրկված է հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում։ Հրայր Թովմասյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, գլխավոր քարտուղար, ծնվել է 1970 թվականին Արարատի մարզի Դարակերտ գյուղում։ 1990-ից 95 թվականներին սովորել է Գելաձոր կառավարման համալսարանի միջազգային իրավունքի ֆակուլտետում և ստացել իրավաբանի որակավորում։ 1996-ից 98 թվականներին սովորել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության և իրավունքի ինստիտուտի պետաիրավական հետազոտությունների բաժնում, որտեղ և պատրաստել է տեխնացուական ատենախոսություն։ 2000 թվականին Երևանի պետական համալսարանի իրավաբանական գիտությունների գիտական աստիճաններ շնորհող խորհրդում պաշտպանել է տեխնացուական ատենախոսություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրական իրավունքի իրականացման հարցերը թեմայով, ստանալով իրավաբանական գիտությունների տեխնացուի գիտական աստիճան։ 1996-ից 2001 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում որպես իրավախորհրդատվական ծառայության առաջատար մասնագետ, գլխավոր մասնագետ, ծառայության ղեկավարի տեղակալ։ 2001 թվականի ապրիլից օգոստոս ամիսներին եղել է Հայաստանի Հանրապետության բնապահպանության փոխնախարար։ 1998 թվականից դասախոսել է ռուս-հայկական պետական, սլավոնական և գլաձոր համալսարաններում։ 2001-ից 10 թվականներին աշխատել է գերմանական տեխնիկական համագործակցություն ընկերության իրավական համակարգի ամրապնդման համար խորհրդատվություն ծրագրում որպես իրավաբան և հարավային Կովկասում իրավական և դատական բարեփոխումների համար խորհրդատվություն ծրագրում որպես իրավախորհրդատու։ 2006 թվականից դասախոսություններ է կարդում Եվրոպայի խորհրդի Երևանի քաղաքական դասընթացների դպրոցում, նույն դպրոցի շրջանավարտ է։ 2010-ից 14 թվականներին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար։ 2014 թվականի մայիսի 26-ին նշանակվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, գլխավոր քարտուղար։ Հեղինակել է տասնյակից ավելի գիտական հոդվածներ և ձեռնարկներ։ Մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 2005 թվականի փոփոխությունների նախագծի մշակմանը, Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի, հանրաքվեի մասին օրենքի, Երևանում տեղական ինքնակառավարման մասին, հանրահավաքներ, երթեր և ցույցեր անցկացնելու մասին և մի շարք այլ օրենքների նախագծերի համահեղինակ է։ Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ է, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Բարեկո պան Թովմասյան, ինչպես տեսնում եմ, ողջ առողջ եք ընդրուն սահմանադրությունից և ընտրական օրենսգրքից հետո, ինչպես եք գնահատում ընտրությունները։ Այ, պիտի փորձեմ գնահատել որպես ընտրական պրոցեսների մասնակից և որպես մարդ, որին ընտրությունները մասնագիտական առումով են հետաքրքրել այս ամբողջ ժամանակահատվածում։ Բնականաբար որպես մասնակից և լինելով այն կուսակցության անդամ, որը տարել է որակյալ մեծամասնություն պարլամենտական ընտրություններին, ես ուրախ եմ։ Ինչ վերաբերվում է մասնագիտական առումով այս ամբողջը գնահատելուն, ապա պիտի ասեմ, որ իր բոլոր թերություններով հանդերձ այն մեր նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում լավագույն ընտրությունն է եղել իր կազմակերպվածության առումով և պիտի ասեմ նաև հանրային վստահության առումով, որքան էլ որ հնչեն քննադատություններ կամ հակառակ կարծիքներ, ես այս ամբողջ ասում եմ ուղղակի համեմատության մեջ կապված նախորդ ընտրությունների հետ։ Եվ եթե նայենք հետ ընտրական զարգացումները, որոնք եղել են Հայաստանում, ձևակերպեմ այսպես, հա, գործադիր իշխանության ձևավորող ընտրություններից հետո, որտեղ այս ընտրությունը ինքը սովորական շարքային պարլամենտական ընտրություն չի եղել, ինչպես նախորդները, սա երկու ընտրություն էր միաժամանակ, եթե այդ տեսանկյունից նայենք, եւ նախագահական եւ պարլամենտական, որտեղ ձևավորելով պարլամենտ, մենք շատ կարճ ժամանակ հետո անցնելու ենք ամբողջությամբ պարլամենտական կառավարման ձևի, որի պարագայում
արդեն պարլամենտն է ձևավորելու գործադիր իշխանությունը եւ մենք տեսնում ենք որ հետընտրական process-ներում մենք ունենք շատ հանգիստ քաղաք, մենք ունենք շատ հանդարտ քաղաքական իրավիճակ, ինչը դա վերագրում եք ինչը վերագրում եմ բոլորին։ Ես վերագրում եմ եւ ընդդիմությանը, եւ քաղաքացիական հասարակությանը, եւ իշխանությանը, եւ միջազգային կառույցներին, եւ ընտրողներին, եւ մոդելի, եւ հերոստատիտողներին, եւ հերոստանկերություններին, եւ բոլորին, որտեվ դա մեկ անձի առնելը չէր կարողնել, մեկ անձի գործը չէր։ Բոլորը ինչ որ լումա են ունեցել, որպեսզի դա ունենան։ Բնականաբար նաեւ պարլամենտական կառավարման ձևն էր, համամասնական ընտրական համակարգն էր, այդ երկաստիճան համամասնական ընտրական համակարգն էր, որտեղ, այսպես, անձնավորված մրցակից ըստ էության գոյություն չուներ, ինչպես դա կամ մեծամասնական ընտրական համակարգի պարագայում կամ նախագահական ընտրությունների պարագայում։ Եվ այն հետ ընտրական process-ները, որտեղ քաղաքական համակարգը ընկնում էր, այսպես ասեմ, տուրբոնենտ վիճակում, եւ որևէ քաղաքական օրակարգ չէր ձևավորվում, բացի հետ ընտրական իրավիճակից դուրս գալու ելքեր փնտրելուց, որպես կանոն դրանք նաեւ զուգորդվում էին ձերբակալություններով, կալանքներով եւ այլ եւ այլն, մենք այդ վիճակը չունենք։ Սա շատ լավ պայման է իրականում բոլորով միասին քաղաքական օրակարգ ձևակերպել որելու եւ այդ օրակարգով երկիրը քաղաքական համակարգը տնտեսություն առաջ տանելու համար։ Այս առումով հաշվառնելով, որ իմ որոշակի մասնակցություն եմ ունեցել նաեւ թե կառավարման պարլամենտական ձևի ամրագրման հարցում Հայաստանի Հանրապետությունում, թե ընտրական այս նոր մոդելի, ես չասեմ գոհ եմ այս ամբողջին, ես հանգիստ եմ ինձ զգում, որ այս process-ները հենց այսպես անցան։ Ընտրություններին շատերի կողմից տրվող ընդհանրական գնահատականն այն էր, որ բուն տեղամասերում էական ընտրակերտիկներ չեն կատարվել, սակայն մինչև տեղամաս հասնել ընտրողների վրա մեծ ազդեցություն է թողել ընտրակաշարքը, եւ նաեւ բոլոր միջազգային դիտորդական առաքելությունները եւ ընտրությունների արդիվ գնահատական հնչեցրած երկրները նշում էին ընտրակաշարքի եւ ընտրողների կամքի վրա ազդելու վախեցնելու վերաբերյալ արժանահավատ հաղորդումների մասին։ Իշխանությունն ասում է, որ գուցե նման դեպքեր այո եղել են, սակայն դրանք էական ազդեցություն չեն ունեցել ընտրությունների ընթացքին վրա։ Դուք համամիտ եք որ կարծիքին, որ կարծիքն եք կիսում։ Որոշ զուգահեռներ կանցկացնեմ, ինքը դասական կոռուպցիայի եւ կոռուպցիայի ընկալման աստիճանի վերաբերյալ։ Սրանք միշտ չեն որ եւ բոլոր երկրներում չեն որ նույնական են։ Ինքը կոռուպցիոն ռիսկերը, կոռուպցիայի աստիճանը երբեմն այլ է, քան թե դրա ընկալումը հասարակության կողմից։ Եվ օրինակ Հայաստանում դրանք տարբեր են եւ շեղված է դա ընկալման վրա։ Այսինքն հանրության մոտ դա ավելի շատ, սա խոսում եմ ես միջազգային ստանդարտներով, թե ինչպես է չափվում կոռուպցիան եւ դրա ընկալումը։ Այսինքն մենք ունենք շեղում իօքուտ դեպի նժարային կողմը, որ դրա ընկալումը շատ ավելի մեծ է։ Եվ ես ցտա եմ, որ այդ նույնը նաեւ որոշակի առումով, ես չունեմ խորը վերլուծություններ, արկա է նաև այս հարցում, որովհետև ինչն է ինձ տալիս հիմք նման պնդում անելու, հա, եթե ես ընդդիմադիր եմ եւ ունեմ նպատակ, որպեսզի հայտնաբերեմ դա, ես առնվազն այս եթերում սրանից դուրս 5-10 եղանակ կասեմ, թե ինչպես կարող ես դու այդ ամբողջը պարզել եւ պարզել ուղակի մի քանի գործողությունների միջոցով, այսինքն նախապատրաստական մի քանի քայլերի միջոցով, որպեսզի դու դա ունենաս հակառակ վարագայում, դեք եւ որ ինչքան խոսում են ինչ որ լայնամասշտաբ այդ ծավալների մասին ու դեռևս իրավապահ մարմինները որևէ դեպք չեն արձագանքում, ես էստեղ ուզում եմ որոշակիորեն կասկածել այդ ամբողջի վրա։ Կա նաև մեկ այլ ասպեկտ, հա, երկու դիտարկում, որպես ես այս երևույթին հանդիպել եմ մեր հայրենակիցների հետ, որոնք վերջի ժամանակներս են նոր անկախ պատմության մեջ արտագաղթել են Հայաստանից, երբ որ իրենց հետ խոսում ես, իրենք ցանկացած տիպի, այսպես չափազանցված հիմնավորումներ ու պատճառներ են բերում, թե ինչու են իրենք Հայաստանից դուրս եկել, որտեվ հոգու խորքում ինչ-որ մեղքի զգացողություն ունեն, որ այնուամենայնիվ Հայաստանում չեն։ Հիմա հետընտրական process-ում նաև կան նման միտում քաղաքական որոշ ուժերի կողմից, որպիսի արդարացնեն իրենց պարտություն, ասում են, կամ իրենց չարացվա, իրենցա, որ պատճառը սա էր, բայց այստեղ երկրորդ հարցության վրա մեկ այլ բան է գալիս, որ պետք է գիտակցվի սա, որ սա նշանակում է, որ
այն մարդիկ, որոնք դրա մասին խոսում են, իրենք չեն կարողացել այնքան հույս արտնացնել այդ մարդկանց մոտ, այնքան հավատ առաջացնել այդ մարդկանց մոտ, ես ընդունում եմ իրենց, հա, եթե իրենց պնդումը ճիշտ է, ապա դրանից ես կարող եմ երկրորդ եզրահանգում անել, որ այստեղ մեղքի բաժինը ունեն բոլորը, թվում առաջերտին դուք, որ չեք արթացրել ձեր, այնքան հավատ չեք արթնացրել, որ այդ մարդիկ գան եւ ձեզ քվեարկեն։ Մյուս կողմից երկրորդ հարցին պիտի պատասխանել, ինչպես է ստացվում, որ ընդդիմադիր ուժերից մեկը այնուամենայնիվ ստանում է 100,000 եւ ավելին։ Եթե ապա այդ դաշտում նայենք, ստացվում է, որ այնուամենայնիվ մարդկանց բավականին մեծ խումբ գնացել է եւ քվեարկել է նրանց օկտին։ Ապա ձեր օկտին ինչու չի քվեարկել։ Այս հարցերի պատասխանները պետք է տալ։ Կրկնում եմ, ինձ համար որպես իրավաբանի պետք է այդ ամբողջ արձանագրված լինել։ Մյուսները քաղաքական հարթության կարող են լինել։ Ինձ համար ցանկալի չի այդքան, որ դրա մասին խոսեմ, որտեվ շատ կարևոր է այդ վստահության աստիճանը հետ ընտրական process-ներում առաջին հերթին եւ ընդդիմության համար եւ իշխանության համար։ Եվ այս առումով կրկնում եմ, պետք չի բոլորին մեղավոր ճանաչել, երբ որ դու ինքդ ունես մեղքի քո բաժինը։ Եթե այն ուժերը, որոնք խոսում են, այսինքն իրենց պարտությունը պետք է վերլուծեն, ապա ինչու իրենք պետք է հետ գնան եւ տեսնեն նրանցից որոշները, այսօր կփորձեմ անուններ չտալ, հա, այս պարլամենտում ներկայացված են եղել եւ 5 տարվա ընթացքում իրենց ղեկավարած խմբակցությունից կամ այն ուժի առաջնորդը, որը իրենք է, ես կթվարկեմ, օրինակ երկիր խմբակցությունը հայկական վերացնում, ոչ ոք չի մնացել, ես ասում եմ, այդ խմբակցությունում գրեթե մարդ չմնաց, մյուսները պարակվեցին եւ այլն եւ այլն, այսինքն միգուցե նաեւ պատճառները այստեղ պետք է փնտրել, ես որ դրանք շատ բազմաշերտ են, ես կրկնում եմ, ամեն ինչ պետք է դիտարկել համեմատության մեջ եւ վստահորեն պնդում եմ, որ այս ընտրություններում այդ խախտումները, ծավալները, ինչի մասին ուզում ենք խոսել, դրանք էականորեն շատ ավելի փոքր են եւ դրանց մասին են խոսում նաեւ միջազգային դիտորդների դիտարկումները։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ միգուցե այդքան էլ հարիր չէ միջազգային դիտորդներին նաեւ նման պնդումներ անել, նման եզրահանգումներ անել, որտեղ որոշակի անորոշություն կա դրա մեջ, բայց ուրիշ այլ խախտումների մասին խոս չկա։ Եթե որպես լրագրող փորձեք լրագրողական ուսումնասիրություն անել, թե նախորդ ընտրությունների ժամանակ հետ ընտրական մամուլը ընդհանրապես ինչի մասին էր գրում ու հիմա ինչի մասին են գրում, թե գրում էին տեղամասում կային 15-ից ավելի մարդիկ, տեղամասում կար մարդ, որը հուշում էր, թե ինչ բնականաբար, ես անգամ էլ պիտի նշեմ, որ ընտրական process-ը դա մինապատ դաշտով գնալու process չի, որ մեկ քայլ աջ կամ ձախ սխալանես եւ հետեւանքը անդառնալի լինի։ Պետք է մենք հստակ հասկանանք, ընդունենք, որ եթե մեկ օրվա ընթացքում իրավահարաբերության մեջ են մտնում 1,500,000 մարդ, 1,500-ից ավելի թեկնածուներ, չգիտեմ, մի քանի հազար վստահվածանց լրագրող եւ այլն, այդ ամբողջը լինելու է։ Պիտի ուղղակի գնահատել, արդյոք դրանք այն ծավալի էին, որ կարող էին ազդել ընտրության արդյունքների վրա, թե ոչ։ Ինչպես են բաշխվելու падգամավորական մանդատները խորհրդանում։ Ես բերել եմ ձեզ հաշվի։ Ահա։ Խնդրում եմ, ես բարդ խնդիրը, հա, պարոն Թովմասյան, ես ձեզ հաշվի չէ կամ ինչպես ենք անում։ Դուք խնդրում եմ ձեզ մոտ բան։ Խնդրում եմ հիմա բացատրեք, հա։ Հիմա ասեք, այդ ինչ բարդ բանաձև է, ինչ մաթեմատիկական։ Հիմա ասենք, որով ասեմ, մարզերով ասեմ եւ այլն։ Հա։ Միչեվ մարզերին հասնելը նախ պետք է բարձր, թե յուրաքանչյուր կուսակցություն քանի մանդատ է ստացել։ Խնդրեմ։ Հիմա դուք ունեք ձեր ձեռքի տակ, ես տեսնում եմ, թվերը ունեք։ Ունեք թե ոչ։ Ես առանցին բաներ մարզերով դաշինքներով եւ այլն ունեմ։ Ամենասկզբի համար պետք է պարզել, թե X ուսակցությունը, ովքեր են մասնակցում մանդատների բաշխմանը, որտեղ համապատասխանաբար 5% հաղթարած եւ ուսակցությունը եւ 7% հաղթարած դաշինքները։ Որպեսզի մենք պարզենք, թե նրանք անցել են թե չէ, ապա բոլոր ընտրությանը մասնակցող բոլոր մասնակցողների թիվն ենք վերցնում, դրան գումարում ենք անճշտությունների չափը եւ տեսնում ենք 5% հաղթարել ենք, թե չէ։ Եթե մեզ մոտ մասնակցությունը 1,500,000, քանի հազար, հա, ստույգ թիվը ես չեմ հիշում, 1,500,000 էր անճշտություն, ասենք թե 1,500,000, հա։ Ահա, ապա 5%-ը մեզ մոտ կկազմի 75,000, ահա,
Եթե 75,000-ը դու հավաքել ես, ապա կստացվի, որ դու մասնակցում ես մանդատների բաշխմանը։ Դրանից հետո մնացածի ձայները այլևս մենք չենք հաշվարկում, որտեղ մանդատները բաշխվում են կուսակցությունների միջև, այս process-ում հիմք է ընդունում արդեն ոչ թե քվեարկության մասնակիցների թիվը, այլ մանդատների բաշխմանը մասնակցած կուսակցություններին կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվը։ Այսինքն այնտեղ 1,500,000 էր, իսկ բոլոր այս 4 կուսակցությունները միասին հավաքել են ոնց որ թե 1,370,000, 1,380,000։ Որպեսզի պարզենք, թե յուրաքանչյուր կուսակցություն քանի պատգամավոր է ունի, ապա նրա ստացած ձայների թիվը բազմապատկում ենք մանդատների ընդհանուր թվով 101-ով այս պարագայում, այդ 101 թե 105 101 100 որովհետև հիմք անդում 101 է, 105-ը երկրորդ փուլում է բաշխում, մինչև չփարզենք յուրաքանչյուր կուսակցություն քանի մանդատ է ստացել, մենք ազգային փոքրամասնության ներկայացուցիչների մանդատները դեռևս չենք կարող բարձր, սա երկրորդ փուլում է, հիմա 101-ով ենք 101-ով ենք հաշվում, այսինքն հանրապետական կուսակցությունը ստացել է 730-740,000, հա, ստույգ թվերը ես չեմ հիշում։ Պետք է բազմապատկել դա 101-ով եւ բաժանել 1,370,000-ի, հա, մնացորդներով բաժանում ենք, ստանում ենք 55 մանդատ։ Եթե ստացանք 55 մանդատ, ապա դրանից դրա 50%-ը բաժին անկնում, այսպես ասած, համամասնական ցուցակի, հա, դա եթե կենտա լինում, ապա դրա զույգ մասով նա վերևին հասնում, ապա 28-ն է լինում, մեզ մոտ 28-ը բաժին կհասնի համամասնական ցուցակին, այսինքն 1-ից մինչև 28 համարները կդառնան պատգամավոր, իսկ մյուս 27-ը բաշխվում է համապատասխան տարածքների միջև, այո, ռեյտինգայինների միջև, էս է կրվախնդորը, ահա, ռեյտինգայինների միջև կա պարզ բանաձև, բայց դրուպի բանաձևը հետևյալն է, այսինքն վերցնում ենք մեր 13 տարածքները, հա, եւ հերթով դնում ենք, ասենք առաջինում մենք ստացել ենք 60,000, երկրորդում 50,000, երրորդում 70-69,000, թե 70,000, չորրորդում 50, հինգում 78 եւ այսպես շարունակ։ Եվ այդ թվերը սկսում ենք հերթով բաժանել 1-ի, 2-ի, 3-ի, 4-ի։ Հետո այս աղյուսակից վերցնում ենք ամենամեծ առաջի 27 թիվը եւ տեսնում ենք, որ առաջի տարածքում, ասենք մեզ ոտ եղելա 58,000, բաժանեցինք 1-ի, ստացանք 58,000, բաժանեցինք 2-ի, ստացանք 29,000 եւ այսպես շարունակ։ Տեսնում ենք, որ 27 թվի մեջ ամենամեծ երկու թվերից առաջի տարածքում 1-2 թիվ կա, դա նշանակում է, որ այդ տարածքին հասնում է 2 մանդատ, իսկ ասենք 5-րդ տարածքում ընտրողների քանակով տվյալ կուսակցության ստացած ձայների, այո, որտեղ այդտեղ մենք, տեսեք, մենք 3 տարածքում մեզ մոտ, որտեղ մենք ստացել էինք համապատասխանաբար 78,000, հա, 5-րդ տարածքում 85,000 եւ 69,000 երրորդ տարածքում, մենք 3 մանդատ ստանում ենք այդ տարածքից եւ այդ տարածքում առավելագույն ձայներ ստացած առաջի 3 տեխնացուները դառնում են պատգամավոր Արարատի մարզումից։ Մենք ունենք 3 պատգամավոր Լոռու մարզից, 3 պատգամավոր եւ երրորդ տարածքից։ Արմավիր օրինակ ասեք։ Արմավիրից ունենք 2-ը։ Ինչու՞ օրինակ։ Որտեւ եթե բաժանեք թվերը, ապա կտեսնեք, որ ասենք ինքը 4-րդ ամենաշատ մեր ձայներ ստացածն ենք։ Մենք նույն շորշը 5,064։ Դուք ամբողջ տարածքին է պետք ան նայեք։ Ես ամբողջ տարածքինն եմ նայում։ Շատ բարի։ Հա, 22,064, 21,000 դա անեմ, հա։ Արեք 22,064, 21,000 67,000 է, եթե չեմ սխալվում, 37 եւ 9,474, բայ անջատած էր իմ հաշվիչը, դրա վրա ժամանակից ասեք, մենք 67,000 ենք ստացել, եթե կարող եմ ավելին ասել, մենք Գեղարքունիքում հանրապետական կուսակցություն ավելի շատ ձայն է ստացել, քան թե Արմավիրում, որտեղ եւս 2 մանդատ ենք մենք ստանում, այսինքն մանդատների կշիռը կարող է նաեւ որոշակի տարբեր լինել, եւ ուշադրություն պիտի դարձնենք, որ այս պարագայում մենք ունենք հետեւյալ անհամապատասխանությունը, հա, մենք նույն Գեղարքունիքում մեր երրորդ տեխնացուն ստացել է շատ ավելի ձայն, քան ասենք Արարատի մարզում մեր երրորդ տեխնացուն, բայց նա ընտրվել է, նա չի ընտրվել։ Այ այ այս հարցի ի՞նչ։ Այո, որտեվ մանդատները հասնում են առաջի հերթին տվյալ տարածքին, տվյալ մարզին, ասենք մոտավորապես հետեւյալը, հա, դու կարող ես հաղթող լինել, եթե քո թիմը ասենք 4 գոլ է խփել, թեպետ դու դրանցից մեկն ես խփել, մյուսը ինքը 2 գոլ է խփել, բայց ինքը չի հաղթել, որտեվ ընդեղ ընդհանուր գոլերի թիվ ընդամենը 3-ն էր, այսինքն առաջինը թիմային ձայները թիմային թիմով
ձայներ ստանալու սկզբունքն է։ Առաջինը հաշվում ենք, թե բոլոր թեկնածուները միասին որքան ձայն են ստացել, եւ այդ դրա հիման վրա է որոշվում, թե այդ տարածքը քանի մանդատ կստանա։ Եվ դրանից է մենք հաշվարկում, որ այդ 3 տարածքներում մենք ստացել ենք ամենաշատը, իսկ 2 տարածքներից, դա որը ընդգրկում է Արագածոտնի մարզը եւ Տաուշի մարզը, մենք ունենանք 1 պատգամավոր։ Հիմա օրինակ այդ Գեղարքունիքի մարզով, որ օրինակը բերեցիք, հա, հա, հիմա տեսա, այսինքն ով էր 14000, 14000, 13000, հա, ասենց որը չի անցնում, հա, Հակոբ Հակոբյանի մասին է փաստորեն խոսքը։ Հիմա ինքը ինչ պիտի անի, այդ վշտին ո՞նց դիմանա, ո՞նց է կոմպենսացնելու այդ։ Չեմ կարծում, որ չընտրվել այդքան մեծ վիշտ է կամ ինչ էլ, բայց մարդ է սկան ձայն ունի։ Ճիշտ է, բայց դու ինչ պետք է հաշվեք, որ այդ ձայները հանրապետական կուսակցության ձայներն են։ Մենք 2 ընտրության հնարավորություն ունենք։ Իսկ բանը ասել եք մարդու, որ կարող է։ Այո, մեր ընտրո, մենք մտավախություն կար, որ անվավեր քվեաթերթինգները բավականին մեծ կլինեն, բայց ինքը զարմանալիորեն բավականին փոքր թիվ է կազմել անվավեր քվեաթերթինգները։ Հակոբ Հակոբյանը մեծ կուսակցության անդամ է, կարող է նաև գործադիրում պաշտոն զբաղեցնել, կարող է նաև պատգամավոր դառնալ, այսինքն եթե այդ տարածքից իրենից ավել ձայներ ստացած այն առաջի 2 տեխնատուներից որևէ մեկը հրաժարվի, ապա այդ մանդատը բաժին է հասնելու հենց այդ տարածքին, այդ մանդատը չի փոխանցվելու վերևի ցուցակ։ Այսինքն միշտ միջև գումարման ավարտը, քանի դեռ այնտեղ տեխնատու կա, այդ տարածքից այդքան թվով պատգամավորներ ներկայացված են դրել, եւ սա մեծամասնության սկզբունքն է, ավելի շատ է ձայն ստացել, ավելի շատ թվով է ներկայացված, եւ տվյալ անձի ստացած ձայները նշանակություն ունեն միայն երկրորդ հարթությունում, երբ որ դու արդեն իսկ այդքան թվով ձայներ ստացել ես։ Մենք ունենք, երբ որ ներկայացնում ենք այդ համակարգը, խոսում ենք, որ տեսականորեն հնարավոր է 1000 ձայն ստանա որևէ մեկը եւ ընտրվի պատգամավոր, հա, եւ մենք այդպիսի վիճակ ունենք այսօր։ Պարոն Թոմասյան, ուզում եմ արագարակ մի քանի հարցեր կան, արագարակ ուզում եմ անպայման անդրադառնանք, հա։ Այ մի փոքր հետ գնանք ազգային փոխանցում։ Հիմա եթե նայենք, հիմա կարող եք այս թվերը արդեն գրել, այստեղ կարող եմ շատ հստակ ասել։ Եթե մենք ունենք 55 մանդատ, Ծառուկյան կուսակցությունների դաշինքը ունի 31 մանդատ եւ համապատասխանաբար երկ դաշինքի 9 եւ 7, հա, ապա այստեղ ինչպես ենք որոշում, թե ազգային փոխանցության այդ 4 ներկայացուներին որ կուսակցանը որքան մանդատի հասնում։ Այս դեպքում պետք է 55-ը բաժանել, ուրեմն 1-ի, կստանանք 55, հետո բաժանենք 2-ի, բաժանենք 3-ի, բաժանենք 4-ի, եւ համապատասխանաբար 30-ը բաժանենք 1-ի, բաժանենք 2-ի, բաժանենք 3-ի, 4-ի, եւ այն փոքր թվերը լեական չեն։ Տեսնում ենք, որ առաջի այդ եւ վերցնենք առաջի 4 ամենամեծ թվերը, եւ տեսնում ենք, որ 55-ը առաջի ամենամեծ թիվն է։ Դա նշանակում է, որ ազգային փոքրամասնություններից ամենամեծ թիվ ունեցողները, եզդիների ներկայացուցիչը դառնալու է հանրապետական կուսակցությունից ընտրվելու է պատգամավոր։ Երկրորդ ամենամեծ թիվը մենք տեսնում ենք, որ Ծառուկյան դաշինքինն է, հա, 30 թիվը։ Եվ այդ դեպքում երկրորդը մեզ մոտ ռուսներն են, բաժին է հասնում նրանց։ Եթե 55-ը դրանից հետո բաժանենք 3-ի, հա, մենք ստանալու ենք 18-ու քանիս, հա։ 55-ը մենք կստանանք 27, երրորդ ամենամեծ թիվը մեզ մոտ կլինի ուրեմն 27.5-ը, հա, դա նշանակում է, որ երրորդ փոքրամասնության ներկայացուցիչը այս դեպքում ասորիները եւս կլինեն հանրապետական կուսակցություն, եւ չորրորդ ամենամեծ թիվը, եթե 30-ը բաժանում ենք 2-ի 15-ը, իսկ 55-ը բաժանում ենք 3-ի, այնտեղ կստանանք 18-ու ինչ որ բան, եւս հանրապետական կուսակցությունից է։ Ստացվեց, որ 4 թվերից 3-ը հանրապետական կուսակցության մոտ է, բայց առաջինն է դա, երրորդը եւ չորրորդը, հետեւաբար եզդիների ներկայացուցիչը կլինի հանրապետական կուսակցությունից, ասորիներինը եւ քրդերինը եւս հանրապետական կուսակցությունից, իսկ ռուսների ներկայացուցիչը կլինի Ծառուկյան կուսակցությունների դաշինքից։ Հետեւաբար դրա արդյունքում մենք կունենանք համապատասխանաբար 3-ով ավել, հա, մեր 55-ը կունենանք 58, 31 եւ 9-7 ամբողջ
Պարլամենտը կլինի 105 հոգի։ Հիմա երբ է տեղի ունենալու նոր խորհրդարանի առաջինիսը, որովհետև այս հարցում ձեր եւ Դավիթ Հարությունյանի միջև տարաձայնություն կար կառավարության աշխատակազմերի։ Տարաձայնություն չկա եւ չի եղել։ Տարբեր թվեր էիք ասում։ Տարբեր թվեր մենք չենք ասել։ Ես հիմնականպես որ թիվը որ ասել եմ, ես գիտեմ, որ Դավիթ Հարությունյան 27 եւ մայիսի 31 որ օրն է։ Նո մայիսի 31-ը չի կարող լինել ընդհանրապես, դա ապրիլի 27-ն է։ Պետք է որտեվ նոր եւ հին համանadrությունների, հա 2005 թվականի եւ 2015 թվականի այս հակասությունն է, որ որոշ մարդկանց մոտ այդ թյուրընկալումը կա։ Այս պահին գործում է 2005 թվականի համանadrության 68-րդ հոդվածը, որը ասում է, որ առաջին նիստը գումարվում է падգամորների 2/3-ի ընտրվելուց հետո 3-րդ 5-շաբթի օրը։ Եթե այդ ընտրվելու օրը ամսի 9-ն է, որ կենտրոնական տրական ազդաժողովի որոշում կայացնի արդյունքների վերաբերյալ, ապա 3-րդ 5-7-ի օրը դա ամսի 27-ն է։ Բայց ամսի 9-ին որոշումը, ամսի 9-ին կայացած որոշումը կարող է բողոքարկվել համանադրական դատարան։ Դա 5-րդ օրը։ 5-րդ օրը միջև 16:18:00։ Դա նշանակում է, որ եթե միջև ամսի 14-ը, հա, բողոքարկվեց դա, եւ համանադրական դատարանը այդ գործերը քննում է 15 օրվա ժամկետում, ապա այդ ժամկետները կասեցվում են եւ այդ ժամկետները պետք է հաշվարկվեն համանadrական դատարանի որոշումից հետո։ Տեսականորեն, եթե ընդունենք, որ համանadrական դատարանը իր որոշումը կկայացնի ամառ ժամկետի վերջին օրը, այսինքն ապրիլի 27-29-ին, հա, դա նշանակում է, որ ապրիլի 29-ից հետո 3-րդ 5-7-ի օրը մեզ մոտ կստացվի, թե չեմ սխալվում, մայիսի 18-ը։ Այսինքն մենք կարող ենք վստահորեն ասել, եթե բողոքարկվում է համանadrական դատարան, առաջին նիստը լինելու է մայիսի 18-ին, եթե չի բողոքարկվում, ապա ապրիլի 27-ին, որտեղ սրանք 2005 թվականի համանդրական կարգավորումներն են։ Դե ասեմ, որ նոր կարգավորումների պարագայում այլևս այս ժամկետի փոփոխություններ չեն լինելու, եւ որ օրը եղավ, եթե ազգային ժողովը այս ընթացքում չարցակվի, ապա մեր բոլոր հաջորդ ընտրությունների առաջին նիստը միշտ կլինի նույն օրը։ Ուզում եմ խոսենք նախ կառավարության ձևավորման ժամկետները, ծրագիրը երբ է ներկայացվելու վարան, դա։ Այս դեպքում եւս պետք է ուշադրություն դարձնել, որ թեպետ ընտրությունները մենք խոսում ենք, որ պարլամենտական կառավարման ձևի պայմաններում են անցկացվում, բայց պիտի ուշադրություն հրավիրենք նրա վրա, որ մենք մեր երկիրը շարունակում է գործել կիսանախագահական կառավարման մոդելի շրջանակներում մինչև 2018 թվականի ապրիլի 9-ը։ Եվ այն մասով, այն դրույթները, որոնք սահմանում են պարլամենտական կառավարման ձև, նախագահի անուղակի ընտրություն, կառավարության կողմից վարչապետի, այսպես ընտրություն եւ այլն, այս բոլորը կլինեն միայն 18 թվականի ապրիլի 9-ից հետո։ Այսինքն նոր ծրագիր չի ներկայացվելու։ Ներկայացվելու է, որտեղ գործող համանդրությունը եւս ենթադրում է, սահմանում է, որ պետք է դրանք ներկայացվեն։ Եվ այս նույն կարգն է, ինչ որ գործում է, գործել է առ այսօր, եթե առաջին նիստի օրը կառավարությունը վայր է դնում իր լիազորությունները, որից հետո հանրապետության նախագահ խորհրդակցելով պարլամենտական խմբակցությունների հետ վարչապետը նշանակում այն անձին, որը վայելում է պարլամենտական մեծամասնության աջակցությունը, որից հետո 20 օրվա ընթացքում վարչապետի ներկայացմամբ հանրապետության նախագահը նշանակում է նախարարներին, այսինքն ձևավորվում է կառավարությունը։ Դա որ ժամ, երբ է լինում։ Նու, եթե առավելագույն ժամկետներով հաշվենք եւ ընդունենք 27-ը, ապա 27-ին առաջին նիստից հետո 10 օրվա ընթացքում միջև ամսի 7-ը, հա, պիտի նշանակվի վարչապետը եւ միջև մայիսի 27-ը, այս վերջին ժամկետները եմ ասում, պիտի ձևավորված լինի կառավարություն, եւ 27-ից հետո եւս 20 օր, այսինքն հունիսի 17-ին պետք է կառավարությունը իր ծրագիրը ներկայացնի ազգային ժողովին, եւ ազգային ժողովը 5 օրվա ժամկետում պետք է քննարկի եւ ձայների ընդհանուր թվի մեծամասնությամբ հավանություն տա կառավարության ծրագիրին։ Սա այս պահին գործող համակարգն է։ Բայց մենք 2018 թվականի ապրիլի 9-ին կառավարությունը եւս նորից հրաժարական է տալու, եւ այդ ժամանակ արդեն վարչապետին առաջադրելու լիազորություն անցնում է պարլամենտի խմբակցություններին առաջի փուլում, եւ վարչապետը ընտրվելու այն տեխնացուն, այն տեխնացուն, որը կստանա նորից ձայների բացարձակ մեծամասնություն։ Եթե որևէ տեխնացու չստանա, ապա այդ լիազորությունը կանցնի 1/3-ին։ Յուրաքանչյուր 1/3 կարող է առաջադրել, որպեսզի տեխնացուների թիվը փոքր լինի։ Եվ այդ դեպքում նոր կընտրվի նախագահը
անհապաղ այդ դեպքում նշանակում է վարչապետին։ Սովորական պայմաններում հաջորդ գումարման ժամանակ, այլևս դրանից հետո, պարլամենտական մեծամասնության առաջարկությամբ, այլևս պարլամենտը չի ընտրելու, պարլամենտական մեծամասնության ներկայացմամբ նախագահը նշանակելու է։ Այսինքն, եթե մենք այսօր գործեինք պարլամենտական մոդելի շրջանակներում, ապա պիտի լիներ, որ Հանրապետական կուսակցությունը ձևավորել է մեծամասնություն, ինքը պարզապես առաջարկելու է իր վարչապետի թեկնածուին եւ հանրապետության նախագահը նշանակելու է այդ թեկնածուին։ Սա արդեն պարլամենտական մոդելի շրջանակներում այն համակարգն է, որը պիտի գործի։ Այսինքն մենք այսօր կիսանախագահական համակարգի շրջանակներում ենք, 18-ին մենք կգործենք այն շրջանակներում, որը պարլամենտական կառավարման մոդելի շրջանակում է, բայց ավտոմատ նշանակում չի ընդհանրում, եւ հաջորդ գումարումից սկսած մենք ամբողջությամբ կգործի այդ համակարգը։ Խորհրդանում ինչ լիազորություններ ունենալու ընդդիմությունը, ինչ պաշտոններ կարող է զբաղեցնել եւ արդյոք, ասենք, ընդդիմությունը կարող է դեմք լինել կամ արգել հանդիսանալ իշխանության ներկայացրած որևէ նախաձեռնության եւ այս ամենի ինչ ձևական փոփոխություններ չեն դառնում։ Սա երկրորդ հարցն է։ Մենք ընտրական օրենսգրքով սահմանված կոալիցիաների կազմավորում այլևս գոյություն չունի, որտեղ դա կարող է գոյություն ունենալ միայն այն դեպքում, երբ որևէ կուսակցություն առաջի փուլի արդյունքում չեր հավաքի ձայների 50%-ից, չեր ստանա մանդատների 50%-ից ավելի։ Հիմա մենք այդտեղ չենք, մենք դուրս ենք եկել այդ շրջանից, բայց քաղաքական կոալիցիաների կազմավորումը դեռ արժևում է, հնարավոր է, թե հնարավոր չի, դա պարզ կլինի։ Ընդհանրեն, եթե այն տարբերակը, որ հանրապետական կուսակցությունը միասնյա կձևավորի կառավարություն, ես ուղղակի թվարկեմ այն օրենքները, որը միայն իր ունեցած ձայները բավարար չեն լինի, որտեվ այս դեպքում հանրապետական կուսակցությունը չունի 60% ձայներ, ինչպես տեսնում ենք։ Այդ դեպքում մենք սահմանադրական դատարանի մասին օրենք, դատական օրենսգիրք, ազգային ժողովի կանոնակարգ օրենք, ընտրական օրենսգիրք, այս բոլորը բոլորի ընդունման համար անհրաժեշտ է ձայների 3/5, որը կրկնում եմ, եթե հանրապետական կուսակցությունը մենակ է կազմելու կառավարություն, չունի այդքան ձայներ։ Եթե հավելենք սրան, որ մի շարք պաշտոնատար անձանց նշանակման համար եւս անհրաժեշտ է ձայների 3/5 համանրական դատարանի դատավորներ, գլխավոր դատախազ, կենտրոնական բանկի անդամներ, կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներ, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով, բարձագույն դատական խորհուրդ, որոնց նշանակման համար եւս պետք է մյուսների ներկայություն, այսինքն այս առումով խոչընդոտելը մի փոքր հարաբերական է, ինչ կլինի եւ ինչպիսի կոմպրոմիսներ են անհրաժեշտ լինելու այդ ամբողջը անելու, բայց պիտի ուշադրություն դարձնել այլ հանգամանքի վրա, որ նոր համանալությամբ անկախ ուժերի հարաբերակցությունից ընդդիմությանն է պատկանում մեկ ազգային ժողովի նախագահի մեկ տեղակալի պաշտոնը, ի տարբերություն այսօրվա գործող կարգի մենք ունենալու ենք 3 տեղակալներ, որոնցից մեկը պարտադիր ամենամեծ ընդդիմադիր խմբակցության առաջարկությամբ է ընտրվելու եւ 3 տեղակալ են եւ փոքրամասնությունը այն նույն բանաձևերով, ինչպես հաշվում էին քիչ առաջ ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին, ունենալու են նաև ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահների եւ նրանց տեղակալների համապատասխան կվոտա։ Այս դեպքում է դա բաժինը։ Բաժինը են գնում, կախված է այս դեպքում նորից, թե քանի հանձնաժողով մենք ունենանք։ Համանալությունը նախատեսում է, որ առավելագույնը 12 մշտական հանձնաժողով պետք է լինեն, չեմ բացառում, որ այս դեպքում դրանց թիվը կրճատվի, լինի 8, 9, 10, որը իմ կարծիքով նաև օպտիմալ թվեր են, որտեղ մենք ունեցել ենք, եթե նայենք պարլամենտական մշտական հանձնաժողովների ծանրավերնվածությունը, տեսնում ենք, որ էական անհամամասնություն կա, եւ կարող եմ ասել, որ մասնավորապես երկու հանձնաժողովներ, եվրոինտեգրման եւ մարդու իրավունքների հանձնաժողովներ, նրանք միանգամից կմիավորվեն, ասենքան եվրոինտեգրման հանձնաժողովը միջազգային հարաբերությունների, մարդու իրավունքների հանձնաժողովը պետական իրավականի հետ, եթե նայենք, այնտեղ այլ հանձնաժողովներ միավորվելու, այսպես տրամաբանություն եւս կա, բայց դա որոշվելու է առաջի նստաշրջանի ժամանակ, թե դարձյալ քվեարկությամբ։ Դարձյալ քվեարկությամբ, բայց այս դեպքում պարզ մեծամասնությամբ է, թե քանի հանձնաժողով պետք է ունենալ, եւ դրանից հետո նորից կորոշենք, ասենք եթե մենք ունենանք 8 հանձնաժողով, ապա հարաբերակցությունը հանձնաժողովի նախագահների լինելու է 5-3,
5-ը բաժին կհասնի հանրապետական կուսակցությանը, 3-ը բաժին կհասնի Ծառուկյան կուսակցությունների դաշինքին, եւ այդպես, եթե ավելանանք, կախվածը 8, 9, 10, այդ նույն բանաձևերով պետք է հաշվել եւ տեսնել։ Այսինքն նույն բանաձևերով հաշվելու է նաեւ հանձնաժողովի տեղակալների, նախագաների տեղակալների պաշտոնները։ Այսինքն կա պայմանավորված է, թե ինչ թիվ մենք ընդհանրապես։ Պարոն Թոմասյան, մայիսի 14-ին կայանալու են Երևանի ավականում ընտրությունները, արդեն ձեր կուսակցությունը Երևանի մարմնիստում որոշում կայացրեց եւ հայտարարեց, թե ովքեր են լինելու առաջին 3 համարներ համամասնական ցուցակի եւ ցուցակը գլխավորելու է Տարոն Մարգարյանը։ Հանրապետական կուսակցությունը խորհրդարանական ընտրությունների ժամանակ մեծ ցնցությամբ նշում էր, որ նույնիսկ հարցումների արդյունքներն են նշում, որ վարչապետի փոփոխությունը Կարեն Կարապետյանով նոր դեմքով, այսպես ասած, այնուամենայնիվ բերեց բավական լուրջ իր ռեյտինգը, բերեց բավական լուրջ հաջողություններ հանրապետական կուսակցությանը, դա չի ընդհակցնում բոլորը, հա, նաև հանրապետական է։ Ինչու այս դեպքում դարձյալ նման որոշում չկայացվեց, օրինակ Տարոն Մարգարյանին փոխել այլ տեխնացուել, այլ որոշվեց նույն, ըստ էության կարելի ասել նույն կազմն է գնում։ Ինչու փոփոխություն այս դեպքում չարեցի։ Մենք ունեինք նոր կառավարություն, կառավարությունը ձևավորվել էր ընդհանրապես ընտրություններից մի քանի ամիս առաջ, հա, եւ եթե առաջի համարը լիներ նախագահ, լինելու էր խոսակցություններ, որ այնուամենայնիվ գործող նախագահ է, կարող է ազդեցություն ունենալ ընտրությունների միջև, եւ ակնհայտ է, որ մենք ընդունենք, որ դա նաեւ տեխնոլոգիա է որոշակի։ Բնականաբար, իսկ ո՞վ է ասում, ինչու նույն տեխնոլոգիան այն դեպքում չարեցի, կես դեպքում ոչ։ Այս դեպքում չեմ հասկանում, ասինքն ինչ Տարոնին փոխենք, Տարոն Մարգարյանին փոխենք։ Այս Տարոն Մարգարյանը մեր նաև ցուցակի երկրորդ համարն է։ Հա, չէ, ուզում հասկանա, որովհետև այն ժամանակ, ասենք, նույնիսկ վարչապետը չկար ցուցակում, բայց իր վրա էր կառուցված ամբողջ կարոզարշավը։ Մենք ի՞նչն ենք փոխել այնտեղ, որ այստեղ պիտի փոխենք։ Մենք այնտեղ ի՞նչն ենք փոխել։ Մենք ունեցել ենք գործող վարչապետ։ Չէ, ինչու որոշեցիք նորից, որ Տարոն Մարգարյան, ուզում դա հասկանալ։ Մեր գործադիր մարմնի որոշումն է։ Տարոն Մարգարյանը վստահում է գործադիր մարմինը, կարծում է, որ այն խնդիրները, որոնք դրված են քաղաքային տնտեսության արչև, բավականին հաջող իրականացվել է, որպես Երևանի բնակիչ ես կարող եմ հավաստել, որ մենք 5 տարի առաջվա համեմատությամբ ունենք ավելի բարեկարգ, ավելի կոմֆորտ, հա, ես բառը օգտագործեմ, քաղաք։ Նախընտրական քարոշության փուլում չենք, բայց կարող եմ նաև ասել, որ Երևանը ճանաչվել է տարածաշրջանի ամենահարմարավետ քաղաքը։ Առաջ է անցել Բաքվից, Թիվլիսից, Թերանից, սա աշխատանքի արդյունք է։ Ավելին ասեմ, Երևանը ճանաչվել է աշխարհի 10 ամենաանվտանգ մայրաքաղաքների թվում է փողոցային հանցագործությունների դրանց կանխման։ Եթե կարծում եք, որ սա հենց այնպես է լինում, հենց այնպես չի լինում այս ամբողջը, այսինքն սա նշանակում է, որ այն թիմը, որը քաղաքապետի լիազորությունների մեջ է։ Դա քաղաքապետի լիազորությունների մեջ է մտնում։ Այո, այդ ամբողջը։ Փողոցային հանցագործությունները։ Այո, եթե դու փողոցային հանցագործություններ, քո փողոցները որքանով են լուսավորված, որքանով են դրանք հսկելի եւ այլն, սրանք քաղաքի քաղաքային իշխանությունների լիազորությունների մեջ են։ Մեծ քաղաքներում այդ լիազորությունները մի փոքր ավելին են, այնտեղ նույնիսկ կան մունիցիպալ ոստիկանություններ, որոնք նաեւ այդ ֆունկցիան իրականացնում են, բայց դրանք միայն չես կարող ասել, որ միայն ոստիկանության ֆունկցիան է։ Եթե գովազդը վերաբերվում է լավ խոսքերը ոստիկանության, ես սկսում եմ, որ նաև ոստիկանության աշխատանքն է ամբողջը։ Ինքն եւ գտել են, որ այդ աշխատանքը լավ է կատարվել։ Երբեմն մարդիկ մտածում են կամ սկսում են քննադատել, այ դուք բերեցիք նոր վարչապետ, նոր երիտասարդ դեմքեր, նոր թիմ, դրա համար հաղթեցիք, իսկ ով ասեց, որ դա մենք ինչ-որ մի ուժ չեր կարող դա չանել։ Բայց պիտի այս ամբողջին նաև հավելեք, ինքն չգիտեմ, ուղակի կամ անուղակի կերպով, իմ կարծիքով, իմ դիտարկման արդյունքում հանդրազանգվածի վրա բավականին մեծ ազդեցություն ունեցավ նախագահի ելույթը Լեռնային Ղարաբաղում, որը սթափեցնող էր բոլոր եւ քաղաքական ուժերի համար եւ ընտրողների մասին, որ այո, որ թե չի կարելի այսպես պոպուլիզմով զբաղվել, շուրջան հասկացեք, թե մեզ ինչ է սպասվում, եւ այս առումով, եթե այսպես ասեմ, հա, դերերի բաշխումը արված հանրապետական կուսակցության ներսում, ապա արդյունքները ցույց են տալիս, որ այդ դերերի բաշխումը շատ ճիշտ էր կատարված, որն էլ նաև իր ազդեցությունը ունեցավ կամ
նպաստեց։ Մի հարցեր ու ժամանակը սպառվում է, մամուլում անդադ գրվում է, որ դուք կարող է ոչ թե հրաժարվեք մանդատից և գործադիրում աշխատանքի անցնեք, քննարկում է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոն, վճռաբեկ դատարանի նախագահ, նույնիսկ ասում են արդարադատության նախարար նորից գնալու մասին, ի վերջո ինչ է կանելու այդ մանդատը։ Ես չեմ հիշում մի հարցազրույց, վերջի ասենք մի քանի տարիների ընթացքում, որ այդ հարցին լրագրողները չտան։ Դա դուք ինչ պոպուլյար եք, պարոն Թոմասյան։ Բայց մյուս կողմից էլ, այսպես ես հիշում եմ մի դրվակ, երբ որ ազգային ժողովում քայլում էի, երկու լրագրող մոտեցան, մեկ ասում է, ճիշտ է, որ ձեզ պատրաստում են ձեր նշված պաշտոնից։ Այդ մա ասեք, որ ասեք, ես էլ մա շարունակեմ, որ ձեր այդ նշված պաշտոններից մեկին, միշտ ասում է, չէ, ես լսել եմ, որ այս միշտ։ Ես ասացի, ձեզ խորհուրդ եմ տալի, գնաք միասին մի հատ քննարկեք, որոշեք ինչ են առաջարկում, հետո ես չի կարող լինել, տարբեր աղբյուրներից են օգտվում։ Ես այս պահին իմ աշխատանքում եմ, ես պատրաստվում եմ ստանալ պատգամավորի մանդատը և առաջին նիստի օրվանից էլ ձեռնամուխ լինել պատգամավորական աշխատանքներին։ Կան աշխատանքներ ձեր թվաստներին, որ ես բացառում եմ ընդհանրապես և գտնում եմ, որ չի կարելի նույն տեղը վերադառնալ, որտեղ դու ինչ-որ բան արել ես, եկել են մարդիկ, շարունակում են գնալ առաջ։ Արդարադատության նախարարը հանեցինք, վճռաբեկ ՆՍԴ-ն մնացած բոլորը կրկնում եմ, կլինի նման առաջարկություն, ես կքննարկեմ։ Այս պահին ես ձեզ վստահեցնում եմ ու հայտարարում, նման որևէ առաջարկ չկա, բայց ձեր կողմից նշված երկու աշխատանքներն էլ, հա, դրանք շատ պատվաբեր աշխատանքներ են, շատ պատասխանատու աշխատանք են, և պիտի, այսպես ասեմ, հա, ցանկացած իրավաբանի համար այդ երկու աշխատանքները իրավաբանական օլիմպիան են, որ դու կարող ես որպես քո մասնագիտական գիտելիքները դրսևորել այդ ամբողջին։ Այս պահին նման հարց չկա։ Ես պատրաստվում եմ կամ ապրիլի 27-ից կամ այսի 18-ից դառնալ ազգային ժողովի պատգամավոր, և իմ խառնվածքին բավականին հարազատ է պատգամավորական աշխատանքը, հրապարակային աշխատանքը, օրենսդրական աշխատանքը, մի մասին ուսով եմ, որ դուք մի ճշտում էլ էլի, չնայած ժամանակ էլ արդեն չի բավականացնում, եթե շատ բացակայություն են էլի ունենում, բժշկի թուղթ են ներկայացնում, հիմա օրինակ 50 թվով 50 այդպիսի պատգամավորն են, ինչա իրենց հետ տեղ ունենում, եթե շատ բացակայություն են ունենում, այս պարագայում այդ հարցը այլևս ոչ թե լուծում է ազգային ժողովի նախագահ, այլ լուծելու է սահմանադրական դատարանը, և այդ հիմքերը, թե որոնք են համարվում հարգելի, կքննարկի։ Օրինակ ասենք վերում է բան, ատամնաբուժից թուղթ, չգիտեմ որ խնդիր ուներ, որ թուղթը կանցնի, որը ատամնաբուժից, եթե որն ապելի անցնող թուղթ, մի փոքր հումորի տամ, եթե 100 օր վերում է, որ 100 ատամ, եթե 100 օր վերում է, որ 100 հատ ատամ է, 100 անգամ գնացել ատամնաբուժի մոտ և 100 ատամ, դե մի անգամ կուիրաղիքը, մի անգամ դա, մի անգամ մկանաձգվում, մի անգամ հնարավոր է, չէ, որ մարդը տևական ժամանակ հապեց ոչ ինչ կարի շարունակ։ Շատ բարի, ես դա եմ ասում էլի, այսինքն պիտի դրա համար էլ այս իրավասությունը վերապահված է սահմանադրական դատարանին, որը անկողմնակալ կերպով կարող է կամ մեկ երկրորդը, կամ մեկ երրորդը, մեկ հինգերորդը կարող է հարցով դիմել և սահմանադրական ազգային ժողովի մեկին։ Շնորհակալ եմ, պարոն Թովմասյան, հաջողություն ձեզ որևէ վայրում, խորհրդարանում, թե օլիմպիայում։ Հարգելի ռուսադիտող, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, բարի գիշեր։